Կյանքի լուսանցքում թողնված մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոքշոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Այն բացառիկ կադրերն են, երբ լոնդոնյան երկու ակումբների գլխավոր մարզիչներ բախվում են միմյանց։ Շառնակենք մեր հաղորդումը, բաց մի թողեք։ Մեր առաջին հյուրը Արսեն Վենգերն է, դիմավորենք նրան։ Բարի երեկո, Մարիամ, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար, նեղվել պետք չէ, հուզվել պետք չէ, որովհետև եթե դուք եկել եք այստեղ, մենք պետք է հասկանանք և փորձենք լուծման տարբերակներ գտնենք։ Հրաշան, մեռեմ սրտիտ, որ ասեմ ես տենց վատ մարդ եմ չէ, սուտ կլնի։ Ինքան մասնագետների հետ եմ տվե արե, ինքան մասնագետներ են տվե հետս արե։ Ծավը տարեմ, պատմեմ, 20 տարի առաջ էր, Ֆրանսիայից եկա, արտագաղթեցի Անգլիա, մտա Լոնդոն տենամ ֆուտբոլային թիմա, Արսենալ։ Մտա աղբեր, մտա սկս Արսենալը մարզելը, ցավը տարեմ, ի՞նչ մեղքս ծակցնեմ, ինչքան ֆրանսիացի արտագաղթող կար սաղին բերի լցի թիմս, մինչև մամոտս սովորությունը, բայց դի ոչինչ, անցողի գա ոչինչ, մի 20 տարուց կթարգեմ էլի հաստատ, ուրեմն ցավը տարեմ, դեսի, Չելսի հետ խաղենք, խաղեմ, արա Պուչիկս զգում են, որ մեծնում է, դե որ Պուչիկը մեծնում է, Պուչիկը պետի պայթի, չէ, ասենք չթողի, որ Պուչիկը պայթի, աղբեր հելա տեղիցս, որ գնամ պետք արան, արա մի հատ թարախտի փելավ կայնավ դեմես, է, ես մեծ մարդ, ի՞նչ պետք անեմ, բրդեցի, հետ բրդեցի եսի վրաց, շատ ներողություն էլ արտահայտությամս համար, ընդի վրաց ասեց կ***երը, այդ բ***երը, բադրանից հետո հրաշան չտքև մերին, բա ծավը տանեմ, տենց չի կարալնի է, ինձ հազար ներեղություն, որ ես ենց տրեցի բարացի օրեն սախ պատմեցի, բայց էտ է եղելությունը, ծավը տանեմ, ինք ենձի կվուրատվ է, ես պետի պաշպանվ է, ես պետի իմ զինագործների անունը բարձր պահի, ֆրանսիատեղ ուր մտնես ասես Վենգեր աղբեր, լուրջը չմտնես ֆրանսիացես Վենգեր, ոպշեմ աղբերս, ես կան բան, ես իգին պատմությունն էր, բերնեմ սրտիտ։ Լավ, ամեն ինչ պարզ է, իսկ հիմա դահլիճ հրավիրենք Ժոզե Մորինյոին։ Ժոզե։ Ներողություն, ինչ եք դուք դիմակով դուրս եկել, չէ որ ձեզ բոլորը ճանաչում են։ Գիտեմ, որ բոլորը ճանաչում են, պրոստը ասի մի հատ հաղորդման մեջ ինտրիգ մտցնեմ, լավ սպասեք, փոխվեմ գամ։ Ես չէի պատկերացնի, որ ես խեղկատական ես հաղորդում կերավիրեր, բայց դե… Դե պատմեմ, պատմեմ, ինչ մեղ կստակցնեմ, Արսենալի հետ խաղում ենք,
տենց զելավ տեղից վեր թռավ, զարմացելի ես, ասի եմ ինչ-որ բանա կորցել է, ինչ-որ ճակետի ջեբնա կորցել է, ինչ արե, բայց որսարը վազավ էլավ դեմես, կայնավ, կայնավ ոտիս, ասի ձայց վենգեր, տարիքը թարգելով, ասենք, չեմ ուզում բան ասեմ, բրնես բրթեց աղբեր, բրթեց ես եմ երկու բար ավելորդություն թուլ տվեցի, ու ինքը ուզում էր ընձի խպածներ, դա վատ է մրցավարկար սախտեսավ, թե արգը տվին կանցավ գնաց, պրոստես հաղորդում գալու իմաստը ես չեմ ժոգում, երևի կբացատրեք համի ինձի։ Իրավական առումով ես չեմ անդրադառնա ընդհանրապես ձեր հարցին, ես կթողեմ դա իմ հարգարժան կոլեգային։ Ես հենց մի բան կասեմ, կյանքում կա մի հատ շատ կարևոր մասնագիտություն, լինել մարդ։ Դուք երկուսը տես զրկված եք այդ մասնագիտությունից։ Դուք շատ վատն եք երկուսը տել, ես ասեմ ինչի եմ ես սա ասում։ Ուր էր միջև հիմա ձեր տղամարդ կոչված կերպարը, չկա։ Որովհետև սիրեկանն է ստեղ չի։ Ես պարոն Զաքարյանի նման համեշ չեմ գտնվի, ես կասեմ ամոթ ձեզ, ամոթ այն ափսոս, այն օդը, այն հողը, որ դուք տրորում ու շնչում եք։ Մենք դեռ կհանդիպենք։ Սա կիսաբաց լուսամուտներն էր։ Դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն, այսօր այսքանը, ցտեսություն։